Parce de Hazan Stefanem ki kahve sikir sende protiz ve sev dersen. Ya zes bakmen te işbe sen nesim nortayın Amerikan. Amerikan martik nesim en nortayın şatmen çukur. Nenek zartar men iren stan bakere iren stan ayla Luiserov. Ampak çavin iren stan bakere patumen Luiserov. Yavaş Luisera niyastımen niyan gişere. Gişere nerek niyastımen vorpisi da xortanışı nortarva kalı. Նրանք իրենց տունը զարդարում են հատուկ տոնածառի խաղալիքներով։ Դրանք կոչվում են ռիվ։ Դրանք մարդիկ պատրաստում են տոնածառի ճյուղերից։ Ռիֆերը նրանք զարդարում են կարմիր ժապավեններով կամ էլ ծառերի պտուղներով։ Նրանք ռիֆերը փակցնում են իրենց տան դռներին հիմնականում։ Դեկտեմբերի 24-ին նրանց մոտ սուրբ ծնունդն է, այնտեղ սուրբ ծննդին ասում են Christmas։ Սուրբ ծնունդը սուրբ ծննդի սեղանին անպայման պետք է լինի հնդկահավ, փլավ և կարտոֆիլով պատրաստված ուտեստներ։ Նրանք ամսի 25-ին, դեկտեմբերի 25-ին իրենց մեծ գուլպաները փախցնում են դրան մոտ կամ վառարանների մոտ, վառանը որպեսզի գիշերը ձմեռ պապը գա և գուլպաների մեջ դնի իրենց ցանկացած նվերները։ Նրանք այդ գիշեր հատուկ ձմեռ պապի համար երեխաները պատրաստում են մի սեղան, որի վրա դնում են միայն կաց և շոկոլադե բլիթներ։ Այդ բլիթներին այնտեղ ասում են քուչի։ Երբ գիշեր գալիս է, երեխաները առավոտյան արթնանում են և տեսնում են, որ քուչին թխվածքաբլիթները և կաթը ձմեռ պապին կերել են։